Özellikle yarı kat olayım konsesyon paylaşan grup. İç vesayetine yarı kat olayım konsesyon paylaşan grup. Turbatı tanıdığı insanlar. Yer Farah Kovkasyan yarı kat olayım yarı gittim bir kare vereceğim. Yapın ve bu sorun boş yok. Yer moda vurabı. Zaten yarı ortamı çi açıktım. Paralizasyon Հայաստանից հետ կոորդինացիոնը, որոնց ուղևորներին հետ է վերադարձվել իրենց դինաց տոմսերի գինը, ինչպես նաև իրենց տեղափոխությունը կազմակերպել Երևան, այս պահին ղեկավարությունը մտնում է բանակցությունների մեջ ցուցարարների հետ եւ կարծում որ ռացիոնալ լուծում շտապույտ կդառնա։ Իսկ աջ ղեկերի մասով հայտարարությունը, որ երեք տարածվեց, դա վերջնական է, այսինքն քննարկման չի դրվելու եւ երբ է կառավարության ուրեմն այդ քննարկումը իրականում տեղի ունեցել ոչ մեկ անգամ, մի քանի անգամ, նաեւ ձեր կողմից նույնպես լայնորեն լուսաբանվել է նախաձեռնության անդամների եւ հանրության եւ նաեւ մյուս գերատեսչությունների մասնակցությամբ։ Առաջարկվող լուծումները 3 տարբերակ են առաջարկվել, կարծում եմ, որ տվյալ իրավիճակում բավականին կշտված եւ լավ լուծումներ են, 3 տարբերակները հետեւյալն են։ Տարբերակ առաջին՝ մեքենան ներմուծել ոչ որպես տրանսպորտային միջոց, տարբերակ երկրորդ՝ ընտրել տարանցի ճանապարհ, որը չի արդյունավետվում, այսինքն տարանցել Հայաստանով ցանկացած երկիր, եւ տարբերակ երրորդ, որը պետք է նախաձեռնվի կառավարության որոշմամբ, դա այն է, որ կար 1 տարի ժամանակ, որպեսզի ներմուծող ավտոմեքենաները հնարավոր լինի վերասարքավորել եւ սարքել ձախից։ Այս առումով ես երկու նկատ առնում եմ։ Առաջին այն է, որ սա բավականին հարատուն է այն մտահոգությունները, որ Վրաստանում թանկացրել են, որ հերթեր են փոխելու հետ կապված, եւ հնարավորություն ենք տալիս, որպեսզի ներսում տրանսպորտային միջոցը փոփոխություն ենթարկվի, դա հնարավորություն կտա նաեւ հայ արհեստավորներին, այսպես ասած, աշխատել եւ այդ գումարը Հայաստանում աշխատել, եւ երկրորդ, որպեսզի այդ կուտակված մեքենաների հարցը շուտապույտ լուծենք, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Նախարար, եթե վերադառնանք երկաթուղացին, ասում են, ասելություններ կատարվում, ընկերությունում բազմաթիվ չարաշահումների մասին էին խոսում։